Armlul լրատվականի տեղեկությունների համաձայն իշխանությունների ներսում վերջին օրերին թեժ քննարկումներ են ընթանում ցեղասպանության թանգարան ինստիտուտի հետ կապված։ Բանն այն է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գրավոր հանձնարարությամբ հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի հաշվեկշռում գտնվող հողամասը որոշվել է փոխանցել Երևանի քաղաքապետարանին։ Մեր աղբյուրների փոխանցմամբ թանգարան ինստիտուտի տնօրինությունը իր հարակից տարածքում գտնվող մոտ 100 հեկտարի հասնող հողատարածքը ցանկանում որպեսի քաղաքապետարանը մշակի, քանի որ այն տարիներ շարունակ անմշակ է եղել։ Սակայն քաղաքապետարանն էլ իր հերթին հայտարարել է, թե այն իր հաշվեկշռում չէ։ Մեր տեղեկություններով քաղաքապետ Հայկ Մարությանը ներքին կարգով պահանջ է դրել, որպեսի հողատարածքը ներառվի իրենց վերահսկողության տակ, որպեսի կարողանան այն սկսել մշակել։ Մեր աղբյուրները փոխանցում են նաև, որ իրավիճակն այնքան է թեժացել, որ գործը հասել է կառավարության աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանին։ Աշխատակազմի երիտասարդ ղեկավարն էլ հանդիպումներ է ունեցել կողմերի հետ ու փորձել է խնդիրը հարթել, բայց ըստ մեր տեղեկությունների կողմերը չեն կարողացել ընդհանուր հայտարարի գալ, ինչի համար էլ Աղաջանյանը հայտարարել է, թե իրենք առաջիկայում քննարկում կկազմակերպեն, որպեսի հասկանան, թե ինչպես կարող են այս սկանդալային իրավիճակին լուծում տալ։ Արմլուր լրատվականը եղել է հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի հարակից տարածքում գտնվող կռվախնձոր դարձած անմշակ հատվածում։ Արձանագրեցինք, որ այնտեղ իսկապես անմխիթար վիճակ է, ոչ մի ծառ չի մշակվել, բլուրի վրա գտնվող հողատարածքն անհուսալի վիճակում է։ Անզեն աչքով էլ երևում է, որ տարիներ շարունակ այդ հատվածում որևէ աշխատանք չի կատարվել, ինչի համար էլ նման տգեղ իրավիճակ է ստեղծվել։ Հավելենք, որ այդ տարածքում նախատեսված էր կառուցել ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշայգի։ Արմլուր լրատվականը փորձեց տեղում զրուցել նաև հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանի հետ, սակայն մեզ տեղեկացրեցին, որ ինստիտուտը փակ է, տնօրինությունից մարդ չկա։ Մարությանը մեր հարցին պատասխանեց գրավոր ու հայտարարեց, որ մեջբերում եմ, տարածքը թանգարանին անհատույց օգտագործման է հանձնվել դեռևս 2004 թվականին, մենք որոշ քայլեր ձեռնարկեցինք, նամակ պատրաստեցինք վարչապետին, թե ինչու այն պետք է լինի հուշայգի, հետո պատասխան եկավ գլխավոր ճարտարապետից, որ ընդամենը ուզում են կանաչապատել տարածքը։ Մեկ անգամ եղավ հանձնարարական և այդ հարցը քննարկվեց անշարժ գույքի պետական կոմիտեում, մենք ներկայացրեցինք մեր պլանները, հուշայգու գաղափարը, ինչպես նաև շատ հստակ ասվեց, որ այս խնդիրը նաև քաղաքական բովանդակություն ունի և շատ կարևոր է Հայաստանի Հանրապետության համար։ Մեր առաջարկը գնաց վերև, հետո կրկին եկավ հանձնարարական այն փաստաթղթի ձևով, որը ձեզ արդեն հայտնի է դարձել։ Որևէ այլ զարգացում սրանից հետո ինձ հայտնի չէ, տեղյակ եմ, որ քննարկումներ կան, և դա նորմալ է, մեջբերման ավարտ։ Ի դեպ, Երևանի քաղաքապետարան չենք դիմել, քանի որ Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանը մեր լրատվամիջոցի հարցերին չի պատասխանում, իսկ կառավարության աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը մեզ այդ զրույցում հայտարարեց. Քննարկումները իրապես տեղի են ունեցել, ձևակերպումների մեջ իհարկե մի քիչ թեժ բանը, եզրույթը այդքան էլ չի համապատասխանում իրականության, այո, քննարկումներ տեղի են ունեցել, երկու անգամ քննարկում ենք ունեցել և որոշում ակացվել հետագա այգու զարգացման հետ կապ։ Որոշման մասին կասեք, ինչ որոշում եք կայացրել։ Այն որևէ փոփոխություն չկա, ուղղակի որոշել ենք, որ պետք է այգու զարգացման ռազմավարություն մշակի, որի հետ կապված համապատասխան հանձնարարականներ են տրվել և ընթացքը կտեղեկացնենք հարցը։ Այսինքն դա կլինի Երևանի հաշվեկշ քաղաքապետարանի հաշվեկշ այն նման որոշում չկա։